Պետքես զբաղվել նաև դրանով։ Էմայի հետ կապը կտրվեց։ Պետք է զանգել Բերոյանի կնոջը։ Անելիքներ շատ կան, բայց ամենակարևորը Արմենի ու Նանայի հարցն է։ 12-ին մոտ օդանավակայանում պիտի լինենք։ Ամեն ինչ ծրագրված է մանրամասնորեն։ Միայն թե անակնկալներ չլինեն։ Մհերից լուրջ չկա։ Մարլենի մատանին մոտն է, հետաքրքիր է, զբաղվում է այդ հարցով։ Ինչի լուրջ չկա։ Ախր կարելի է նրան գտնել, կարելի է։ Հեռու չի, նա անձնագիր, փաստաթղթեր չունի, փող չունի, որ կարողանա արտասահման փախչել։ Նա այստեղ է, հա, այստեղ Հայաստանում։ Նանան պիտի գա գիշերն ինձ մոտ մնալու, ինչի է ուշանում։ Մինչև երբ եմ ես մնալու այստեղ, ինգանին սպանալու, չեմ կարողանում հեռանալ, Վարոսյանից վրեժ խնդիր լինել, ծրագիր կազմել, վճարական գործողություններ կատարել, սերն ինձ թուլացրելա, երանության մեջ, թեպով եմ ինգայից բասի ինձ ոչ ինչ պետք չի։ Վերջը սա երեխի ստանելու է, ես մենակ մնամ։ Չէ, չեմ թողնի։ Չէ, չեմ թողնի։
Որ ինչի կանգնացիր։ Գոր։ Մի տեսակ ես գոր։ Ունեմ քեզ տանը։ Հա, մաման լավ չի, ուզում եմ գնամ կողքին լինեմ։ Ինչ է եղել, որ լավ չի։ Գոր, ինձ թվում է այդ հարցը տանի մաստա։ Չգիտես, պապայից հետո մաման ժամանակ առ ժամանակ շատ վատ է լինում։ Ուզում եմ գնամ կողքին լինեմ։ Հա, վախենում եմ հանկարծ չկրկնվի։ Բայց մայրդ վստահ է, որ Սուլենիչը ողջ է։ Ինչի է վատանում հորդ համար։ Գոր, միայն են հանգամանքը չի, որ պապան չկա։ Մաման ուղղակի մենակությունից է վախենում։ Պիտի կողքը լինեմ։ Նան, այսօր ցերեկը ուր էիր, ես քեզ երկու անգամ զանգեցի, չպատասխանեցիր, ուր էիր։ Մազերս էի ֆենում, ֆենի ձայնը երևի չի թողել, որ լսեմ, բայց ես այդ մասին քեզ արդեն ասել եմ, ինչի ես հարցնում նորից։ Որ տեսնեմ երկրորդ անգամ ինչ ես պատասխանում։ Գոր, եթե երրորդ անգամ էլ հարցնես, նույնն եմ ասելու։ Բայց մի ժամ հետո ես զանգեցի, չէ՞ քեզ։ Մի ժամ մազեր ֆենում։ Գոր, մազերս երկար է լինում, որ մի ժամից ավել է տևում։ Լավ, գնանք։ Չեմ ուզում։ Ալջան, խմիմ, էսքիս կոգնի։ Ռուբո, Ռուբո, ինչի դու ամեն անգամ, միշտ, երբ ինձ վատ եմ զգում, ինձ խմացնում ես, ինչի։ Ալջան, որ խմես, մոռանաս։ Ոնց կարող եմ մոռանալ մեկին, որին չեմ տեսել։ Այդ ում չես տեսել։ Երեխայիս, որը լույս աշխարհ չեկա։ Ադա դե լավ էլ է, հայոց հարցը սարքիր, ոչ առաջինն ես, ոչ էլ վերջինը, սաղն էլ հանում են, հերիքա քեզ տանջես, խմի, բաժակդ վերցրու։ Չեմ կարողանում, Ռուբո, չեմ կարողանում մոռանալ։ Մի քիչ ինձ նման լինեիր, էլի։ Ասում են մարդիկ, երբ որ